Ես սեղմելու բան ունեմ, թե սեղմելու բան ունեմ, թե բավականում, շնորհակալություն։ Շնորհակալություն հնարավորության համար։ Ես նախ կուզեի շնորհակալություն հայտնել նախարարությանը որպես նախագծի հեղինակների։ Ազնվորեն շատ քիչ դեպքերից է, որ մի քանի տասնյակ էջանոց նախագիծ է ներկայացվում, որի շուրջ հիմնականում կարծիքները բաց դրական են և փոփոխությունները ողջունելի։ Իրական մեծ աշխատանք է, կարևոր քայլ է։ Ես հնարավորությունից օգտվելով կխոսեմ ընդամենը մի հարցի շուրջ, որը իրականում բիզնես համայնքի համար մեծ մտահոգություններ և մտահոգություններ առաջացնում, և ցավոք դրանք խիստ բացական ազդեցություն կարող են ունենալ աշխատանքի շուկայի և ընդհանուր տնտեսության վրա։ Խոսքը 112-րդ հոդվածի առաջին մասի 11-րդ կետի հանելու մասին է։ Կենսաթաշոկային տարիքի ինքով աշխատանքային պայմանների լուծման հնարավորությունը հանելը։ Անշուշտ կա այն կարծիքը և այն տրամաբանություն ունի, որ ինքնին տարիքը խնդրարույց է որպես աշխատանքից ազատման հիմք դիտարկելը։ Սակայն այն ձևակերպում, որ այս պահին կա 113-1-11-ում, քննարկվել է երկու անգամ սահմանական դատարանի կողմից, հղկվել է և բերվել է համապատասխանության Հայաստանի Հանրապետության միջազգային պարտավորություններին, ԱՄԿ ստանդարտներին։ Այսինքն այն ձևակերպումը, որ այսօր կա, չի խախտում մարդու իրավունքների մասով ՀՀ պարտավորությունները։ Դրա հետ մեկտեղ, եթե մենք վերացնում ենք այդ հնարավորությունը ու ստիպում ենք թողնում ենք գործատուին միայն մեկ տարբերակ հա, գնահատել աշխատողի համապատասխանությունը զբաղվեցած պաշտոնին կամ կատարված աշխատանքին, ստեղծում է մի հատ շատ բարդ իրավիճակ, քանի որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացական դատավարության օրենսգրքի տեսանկյունից գործատուի վրա դրված է բարձր շեմ ապացուցման աշխատանքային պայմանագրի լուծման օրինականության։ Դատական պրակտիկայում ընդհանուր առմամբ աշխատողի օգտին մեկնաբանելու մոտեցում կա աշխատանքային օրենսգրքի։ Ես ստացվում է, որ ցանկացած կասկած առայն արդյոք անձի մասնագիտական ունակությունները կամ հմտությունները տարիքից ելնելով, այլևս բավարարան թե ոչ զբաղացրած պաշտոնով աշխատանք կատարելու համար, հանգեցնելու է որպես կանոն հոգուտ աշխատողի դատական ակտի։ Այսինքն գործատուները ստիպված են լինելու գնալ երեք ճանապարհներից մեկով. կենսաթոշակային տարիքը հասած աշխատողին թողնել աշխատել անտասելով այն հնարավոր ռիսկերը, որոնք բխում են տարիքից, իսկ մենք խոսում ենք այստեղ վարորդների, ծանր տեխնիկա շահագործող, վտանգավոր տեխնիկա շահագործող անձանց, մարդկանց, որոնց սխալը, ուշադրության պակասը, կոնցենտրացիայի պակասը, հոգնածությունը հղեն մարդկային կյանքի կորստով, այդվում, ոչ միայն, բայց այդվում։ Իրականում իր լավագույն հմտությունը կործած համասարանական դասախոսը մինգուսը նույնիսկ ավելի վտանգավոր է, քան տաքսու վարորդը, բայց առնվազն անմիջական ֆիզիկական վտանգի դեպքում դա մեծ խնդիր է առաջացնում։ Երկրորդ տարբերակը իրականացվել ինչ-որ գնահատում մասնագիտական կարողությունների կամ ունակությունների, դրանից ելնելով գալ ինչ-որ եզրակացություն։ Այդ եզրակացությունները հետագայում պաշտպանել դատարանում մեծ հավանականությամբ պարտվելով։ Ես հասկանում եմ, որ նախարարության մոտ կա անկալում, որ եթե օբյեկտիվ է, ապա այդքանը բավարար է։ Ցավոք, մեր դատական պրակտիկան այդպիսին չի։ Բավական չի իրականացնել գնահատում։ Դատարանները նեղ են մեկնաբանում, եթե չկա թեստ, որը ինքնին 100% անց օբյեկտիվ է և առանց երկիմաստությունների միանշանակ պատասխան է տալիս, ապա աշխատանքից ազատումը ամենայն հավականությամբ կճանաչվի անիրավաճապ։ Փորձեմ պարզաբանել։ Օրինակ, եթե մասնագիտական, եթե պահանջվում է անգլերեն իմացություն, դիցուք լեզվի թեստը որոշակի գնահատականով օբյեկտիվ բավարար լինի։ Բայց եթե խոսքը գնում է ուշադրության, կենտրոնացման, առանց կենտրոնացումը կորցնելու ու ժամ աշխատելու, ֆիզիկական աշխատանք կատարելու մասին, ապա օբյեկտիվ թեստերով կամ ինչ-որ գնահատականներով մենք չենք կարողանա միանշանակ եզրակացության գալ որպես կան։ Եթե նախարարությունը պատրաստ է ներկայացնել կամ ազգային ժողովի կոլեգաները պատրաստ են ներկայացնել գնահատման մեխանիզմներ, որոնք իրենց կողմից կերաշխավորվեն որպես միանշանակ ընդունվող դատական պրակտիկայում, շատ լավ։ Բայց եթե ոչ, եկեք չստեղծենք բիզնես միջավայրի համար մի բեր, որը հանգեցնելու է իրական վնասների։ Մեր մոտ այսօր կա աշխատողների պակաս,
Գործատուները նախարարությունը նա ներկայացի չի ինքը դա ընդունում է։ Գործատուները չեն շտապում ազատվել աշխատողից, որը իրականում կարող է իր աշխատանքը կատարել։ Դա փաստ է։ Ու դա վերաբերում է թե ցածր որակավորում ունեցող մասնակիցներին, թե որոշակի արեստ ենթադրող մասնակիցին, թե բարձր որակավորում։ Բոլոր ոլորտներում մեր մոտ կա աշխատուժի պակաս։ Այսինքն չկա խնդիր, որ աշխատաշուկային մենք օգնում ենք փոխելով նորմը, չէ։ Մենք աշխատաշուկան ուղղակի խեղում ենք, ստիպելով, բարդացնելով աշխատանքից ազատում այն անձանց, որոնք այլևս արդյունավետ չեն կարող աշխատանք կատարել, մենք զբաղացնում ենք ռեսուրս ֆինանսական, որը պետք է ուղղվեր երիտասարդ կամ միջին տարիքի կամ թեկուզ բարձր տարիքի, բայց ավելի համապատասխանող իրենց ունակություններով աշխատուժի ներգրավմանը, վերապատրաստմանը, առաջխաղացմանը։ Ցավոք, ոչ մի օբյեկտիվ փաստարկ ես այդպես էլ չլսեցի։ Աշխատողի շուկան չի շահելու դրանից, եթե աշխատողը ունակ է աշխատել գործատուն ոչ մի խոչընդոտ չունի իրեն աշխատանքային պայմանագիրը երկարացնելու տեսանկյունից, մենք ընդհանրապես ստեղծում ենք խնդիր։